Օգտեմբեր 28-ին միջազգային անիմացիայի օրն է։ Վայդիս Բաճարով արդեն մենք պարադոնի փացումը միշտ անում ենք այս օրը, քանի դարի է, եւ միջազգային անիմացիայի տոնակատարությունը ոնց որ թե նշվում է արդեն Երևանում, եւ ինչքան գիտենք, միակ պարադոն է, որ այս օրն է դեղի ունենում աշխարհում, պարադոնի ռեանիմանիայի 8-րդ տոնակատարությունը, ասենք, ունենք բավականին հսկա ծրագիր, հաջող ծրագիր եւ միջազգային պրեմիերա, Փարիմփոն իմաստով միջազգային պրեմիերա, որ այսօր դեղի ունենալու պարադոնի բացման օրը, Մայքլ Դուդոկ Դեվիթի ֆիլմով, ցուցադրվելու է մոտավորապես 425 ֆիլմ եւ 450 ֆիլմ։ Ընդհանուր դիտումներ ընդունելություն այս տարի ստացել են 2200 թիմում գրգին 95 երկրներից։ Ընդրված լավագույններ ներկայացվել են։ L'ambassade de France en Arménie collabore. Ամեն տարի մենք մեծ ակտիվությամբ եւ հաջողքով ենք մասնակցում փառատոնին։ Պատահականություն չէ, քանի որ եվրոպական տարածաշրջանում արտադրվող անիմացիոն ֆիլմերի 40%-ը բաժին է հասնում Ֆրանսիային։ Այս փառատոնի ընթացքում ցուցադրվեն ավելի քան 30 ֆրանսիական անիմացիոն ֆիլմեր։ Կլինեն նաև պրեմիերաներ։ Հայ հանդիսատեսը փառատոնի օրերին կարող է իր համար բացահայտել շատ հետաքրքիր անիմացիոն ֆիլմեր։ Այս տարի մենք փորձում ենք ներկայացնել ռեանիմանիա փառատոնի շրջանակում Շեքսպիրն ապրում է ծրագրի մի բաղադրիչը։ Ողջ աշխարհում բրիտանական խորհուրդը այս տարի տոնում է Շեքսպիրի մահվան 400-ամյակը, որը որ տարբեր տեսքերով է արտահայտվում։ Հայաստանում մենք անցենք կացրել տարբեր միջոցառումներ եւ հիմա պատիվ ունենք այս անիմացիոն շատ հատուկ ծրագիրը, Շեքսպիրի տրագեդիաների վրա նկարահանված կարճ անիմացիաները ներկայացնել ռեանիմանիա փառատոնին, որը որ կարծում եմ մեզ բոլորիս շատ դուր կգա։ Ես ուրախ եմ լինել Հայաստանում եւ ներկայացնել իմ ֆիլմերը, անցկացնել վարպետության դասեր։ Պետք է նշեմ, որ միջազգում չեմ տեսել հայկական անիմացիոն ֆիլմ, սա լավ հնարավորություն է ծանոթանալու հայկական անիմացիային։ Մյուս կողմից ցանկություն ունեմ իմ փորձը կիսել հայ երիտասարդների հետ։ Գիտեք, ամենևին պարտադիր չէ Հոլիվուդում ապրել եւ ստեղծագործել լավ արտադրանք ստանալու համար։ Կարևորը միտքն է, գաղափարը։ Նույնիսկ ձեր երկրի նման փոքր երկրում հնարավոր են մեծ ֆիլմեր։ Ես կպատմեմ, թե ինչպես եմ ստեղծում իմ պատմությունները հերոսներին, ինչն է դառնում թեմա ինձ համար եւ նաեւ մի կարևոր հանգամանք, ինչպես եմ դրանք վաճառում։ Հավատացեք, լավ անիմացիայով կարելի է հարստանալ։ Քանի որ մեր Հայաստանի 25-ամյակն է անկախության, ունենք հատուկ ծրագիր նաեւ նվիրված 25-ամյակին, որտեղ պիտի ներկայացվեն 25 տարվա ընթացքում արդատրված եւ ստեղծված անիմացիոն ֆիլմերը։ Եթե առաջ 2009-ին ունենք մի ընդամենը 4 կամ 5 ստուդիո, այսօր ունենք ավելի ինքրանցված եւ ավելին, որոնք մենք չենք ճանաչում, եւ երիտասարդները ավելի շատ փորձում են։ Մեր օրինակը դվեց Բարոն Նարեկ Թոմասյանը, որ 2011-ին մենք ուղարկեցինք Անգլիա Արդմեն ստուդիոն վերապատրաստվելու, վերաթարցում Էջմիածնում բացեց իր անիմացիոն ստուդիոն Լևոն Պետրոսյանը։ Անցած տարի մենք ուղարկեցինք Անգուլեմ 2 աշակերտ, որից մեկը այսօր Թումոյի շենքում ունի Yelling ստուդիոն։ Զարգացումը միանշանակ է անիվը առաջ է գնում։ Կարող է, ինչպես Բարոն Բիրփլինթն ասաց, Հոլիվուդ չենք, բայց բարդատիր չէ, որ Հոլիվուդի վերնակիր ունենանք, որ Հոլիվուդ դառնանք։ Եվ եթե հետևենք նաև այս 8 տարվա ընթացքում, ավագանին նոր ֆիլմեր ամեն տարի փառատոնը մասնակցում են, եւ ոչ միայն արդեն Հայաստանից, նաև Սպյուրքից։ Այս տարի կոնեմ առնվազն ունենք 4-5 թիմում Սպյուրքից, որից մի քանիսը արդեն ընդգրկված են ծրագրում, դա մեծ շարժում է։ Նաև Սպյուրքի հայերին, որ չէինք ճանաչում կամ չգիտեինք, արդեն իրենք են մեզ գտնում, որտեղ հարթակ կա արդեն եւ հավաքում ենք։